2019 թվականին բնապահպանության նախին նախարար Էրիկ Գրիգորյանը ըստ էության ակնհայտ օրենքի խախտմամբ վերանայել է Անի բաժնետիրական ընկերությանը 2018 թվականին տրամադրված ջրի օգտագործման թույլտվությունը եւ որոշում կայացրել այն անվավեր ճանաչելու մասին այն պատճառաբանությամբ իբր Անի Փակ բաժնետիրական ընկերությունը 2017 թվականին հայտի ներկայացման ժամանակ պետք է ներկայացնել շմակ փորձակնություն, այդ ջրի օգտագործման թույլտվությունը հայցելիս, սակայն չի արել այն, եւ քանի որ շմակ փորձակնությամբ առանց տրամադրվել 2017 թվականին, որոշել էր հենց այնպես ուղղակի անվավեր ճանաչել։ Խնդիրը կանում էր նրան, որ մեր կողմից շատ արագ արձագանքվել էր, բողոքարկվել էր տվյալ որոշումը, մասնագիտացված դատարան, վարչական դատարան, եւ դատարանը կիրառել էր հայցի ապահովման միջոց, ինչի արդյունքում նախարարի որոշումը, որպես այդպեսին, չէր հասցրել ուժի մեջ մտնել, սակայն ընդամենը դա 1 օրվա, 2 օրվա տարբերությամբ էր, որտեղ վարչական ակտերը ըստ էության մտնում են ուժի մեջ, հենց կայացման պահից, հասցեա տիրոջը հանձնելու պահից։ Եվ դատարանը հայցի ապահովման միջոցը կիրառելով թույլ չէր տվել, որպեսզի քանի դեռ վիճելի է իրավահարաբերությունը չի հանգուցալուցվել, մասնագիտացված դատարանը թույլ չէր տվել, որ նախարարի հրամանը մտնի ուժի մեջ, որտեվ եթե նախարարի հրամանը մտներ ուժի մեջ, անմիջապես պետք է ՀԵԿ-ի գործունեությունը դադարեցնել, իսկ ՀԵԿ-ը օրը մի քանի միլիոն դրամի էլեկտրոէներգիա է արտադրում, դրանից զբխող նաև հարկային պարտավորություններ է կատարում պետության հանդեպ, նաև ըստ էության էներգետիկ մեր համակարգի մասն է կազմում տվյալ դեպքում, և ՀԵԿ-ը միայն ըստ էության իր մասնավոր շահերը չի սպասարկում, այն ծառայություններ է մատուցում որպես այդպեսի։ Դատական տարբեր ացանների արդյունքում դատարանները վճռել են, և կա օրինական ուժի մեջ մտած վերջնական դատական ակտ, առ որ Էրիկ Գրիգորյանը գործել է ապօրինի, քանի որ օրենքով նման պահանջ չկա, և Անի ԲԲ-ի նման պարտավորությամբ ծանրաբեռնելը դա փոխկապակցվել է ջրի օգտագործման թույլտվության, ուրեմն կից ներկայացվող փաստաթղթերի ցանկի մեջ ակնհայտ ապօրինի գործողությունը։ Դատական ակտը դատական ացանների սպառվելուց հետո մենք ուրեմն համապատասխան հաղորդում հանցագործության մասին ներկայացրեցին գլխավոր դատախոսություն, նկարագրելով Էրիկ Գրիգորյանի գործողությունները, հետայսու նմանատիպ խախտումները նաև կանխելու, և մնացած մյուս ուրեմն այսպես ասած նաև արդարության սկզբունքը պահպանելու համար կամայականությունները հետայսու բացառելու համար հաղորդում տվեցին հանցագործության մասին, կցելով նաև մասնագիտացած դատարանի դատական ակտերը։ Գլխավոր դատախազությունը ուղարկել է մեր հաղորդումը ուրեմն հակակոռուպցիոն կոմիտե, քանի որ վերաբերվում է ըստ էության նախկին բարձրաստիճան պաշտոնատար անձի, նախարարի, հակակոռուպցիոն կոմիտեն վերագրել է, որ մեր ներկայացած հաղորդումը չի պարունակում տվյալներ պաշտոնական դիրքի չարաշահման ուղղակի դրսևորման մասին։ Անհասկանալի է, թե ինչպեսին պետք է լիներ ուղղակի դրսևորումը, եթե կոնկրետ մատնանշել ենք, որ օրենքի խախտումը թույլ տվել, և բացի մեր ուրեմն գնահատողական վերելուցությունից նաև կապակցել ենք օրինական ուժի մեջ մտած դատական ակտեր, որոնք որ փաստ են այսօրվա օրով։ Հակակոռուպցիոն կոմիտեն ըստ էության անգործություն է թույլ տվել անհիմն, և քրեական դատարության օրենսդրության պահանջների խախտմամբ ուղղակի նույնիսկ որոշում չի կայացել քրեական գործը հարուցելու մերժելու մասին, մեզ գրությամբ պատասխանել է, մենք էլ օրենքով նախատեսված գործիքակազմի օգտագործման կդիմել ենք դատական պաշտպանության, և խնդրում ենք, որպեսզի դատարանը նախ արձանագրի այդ անգործությունը, անգործության ապօրինի բնույթը, հակակոռուպցիոն կոմիտեի առնվազն անհրաժեշտ էր այստեղ ուրեմն պատշաճ, ուրեմն նյութեր նախապատրաստել, հա, քրեական դատավորության ընդգրկի 170-171 հոդվածներով սահմանված կարգով, և որոշում կայացնել կամ քրեական գործ հարուցելու մասին, կամ քրեական գործ հարուցելը մերժելու մասին, բայց տվյալ դեպքում, քանի որ ակնհայտ է ուրեմն սուբյեկտիվ վերաբերմունքը, որ եթե իմանալ դատարանը պարտավորեցնի պատշաճ ուրեմն քննության առնել և որոշում կայացնել, ես իմ համար արդեն կանխատեսելի է ինչ որոշում է կայացվում, դրա համար պահանջը նաև երկրորդ հատվածն է պարունակում, որ անմիջականորեն պարտավորեցնի գործ հարուցել, և նյութերի նախապատրաստման ընթացքում քրեական դատավորական գործիքակազմը բավարար չի, որպեսզի
Գործի քննության, լրիվություն, օբյեկտիվություն եւ բազմակողմանիություն ապահովի։ Իսկ դա մենակ հնարավոր է հարուցած քրեական գործի պայմաններում։ Դրա համար մենք նման խնդրանքով դիմել ենք, դե հակակոռուպցիոն կոմիտեն էլ չեր ներկայացել այսօրվա դատական նիստին, նաեւ խախտում էր թույլ տվել երկրորդ անգամ նաեւ օրենքի, քանի որ պարտավորություն ունենալով օրենքով ամրագրված այդ պարտավորությունը 290 հոդվածն է քրեական դատավորության ըսգրքի, պարտավորություն ունենալով ուրեմն համապատասխան ողքին առնչվող նյութերը դատարանին տրամադրելով, չի տրամադրել այդ նյութերը դատարանին։ Այսինքն այստեղ ևս մեկ օրենքի խախտումա թույլ տրվել հակակոռուպցիոն կոմիտեի կողմից։ Հիմա մենք էլ շատ վճռական ենք տրամադրված։ Ես նաև ասեմ իրավիճակը, որ Անի ԲԲ-ի ուրեմն նկատմամբ, այսպես ասած, ապուրինի հետապնդումները միաժամանակ սկսեցին հենց 2018 թվականի վերջերից, 2019 թվականի սկզբերից, մի քանի տարբեր պետական մարմիններ, միմյանց հետ կապ չունեցող, բնապահպանության նախարարություն, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, քրեական հետապնդման մարմիններ, քնչական մարմիններ եւ այլն, նույնիսկ այլ գերատեսչություններ, չգիտեմ, տարածքային կառավարման նախարարություն, ջրային տնտեսության պետական կոմիտե եւ այլ եւ այլ միաժամանակ սկսեցին տարբեր տեսակի հարցակումներ գործել ԱՆ-ի ԲԲ-ի նկատմամբ, գործեր հարուցել եւ սա չի կարա պատահականություն լինի եւ չի կարա միաժամանակ մի քանի պետական մարմիններ, եթե հարցակում են գործում, ուրեմն այդտեղ ինչ որ կա իմ կարծիքով հստակ ձևավորված դիրքորոշում, իմ կարծիքով առնվազն միաստիճան ավելի վերևի ուղակից։ Եվ մենք հիմա տարբեր դատական հանձնաներում ըստ էության վիճարկում ենք թե վարչական մարմինների, չգիտեմ, նախարարության, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի, քնչական մարմինների ուրեմն որոշումների օրինականությունն ու հիմնավորվածությունը եւ դերևս միայն ուրեմն դատական իրաքի ծանր պայքարներից հետո, բայց դերևս այդ որոշումները բազում են, մեկը չեն, երկուսը չեն, երեքը չեն, արդեն երևի մի 4-5 ուրեմն օրինական ուժի մեջ մտած դատական ակտեր ունենք, որով որ հավաստվելա ուրեմն տվյալ մարմինների գործողությունների ապօրինի բնույթը, սա հերթականներից մեկն է, այդքանը։ Պարոն Անանյան, նախկին նախարարի որոշումը, եթե ուժի մեջ մտներ, ապա ընկերությունը ինչ հնարավոր վնաս կարող էր կրել։ Անմիջականորեն ՀԵԿ-ի գործնեությունը պետք է արգելափակվեր, այդ պայից սկսած ինքը էլեկտրոէներգիա էլ չէր արտադրելու։ Իսկ նորից եմ ասում, օրեկան կտրվածքով ՀԵԿ-ը արտադրումա 1 միլիոն դրամից ավելի ուրեմն արժեք ունեցող էլեկտրոէներգիա։ Եվ եթե նախարարի հրամանը մտներ ուժի մեջ, մի 3 օրվա մեջ մենք ունենալու ենք առանձնապես խոշոր չափերի վնաս, որը նախատեսված է քրեական օրենսգրքով մեր, որտեղ մեր օրենսդրությամբ գործող 3 միլիոն դրամ գերազանցողը դա արդեն առանձնապես խոշոր է։ Խոշոր վնասը հանդիսանում արդեն 500 000 դրամը գերազանցող վնասը։ Այսինքն մեկ օր էլ որ չլինի, չաշխատեր, արդեն խոշոր չափերի վնաս ունենալու ենք։ Ահա, իսկ 3 օրը արդեն առանձնապես խոշոր չափ, իսկ դա արդեն պաշտոնական դիրքի չարաշահման ծանր դրսևորումն է, երկրորդ մասը ասում է պաշտոնական դիրքի դրսևորումը, որը որ էական վնաս է պատճառել, միանշանակ խոշոր չափերի վնասը դա էական վնաս է, որտեղ այնտեղ էական վնասը անգամ օրենքով համարվում 300 000 դրամը, օրենքը հստակ նախատեսում է, որ գույքային վնասի պարագայում 300 000 դրամը գերազանցող վնասը արդեն համարվում է էական վնաս։ Իսկ առանձնապես խոշոր վնասը ըստ էության մոտեցումը տվյալ դեպքում մեկնաբանությունը դիտարկում է, որ 3 միլիոն դրամը գերազանցող վնասը դա համարվում է առանձնապես խոշոր չափերի վնաս, որը որ արդեն երկրորդ մասի հատկանիշ է պաշտոնական դիրքի չարաշահման։ Հիմա հետևելն է, եթե նման երևույթի դեմ չպայքարել, նման երևույթներ կարան տեղի ունենալ ցանկացածի հետ, Անի ԲԲ-ի հետ մեկ այլ ապօրինի որոշում կարան կայացնել վաղը, ու ելի Անի ԲԲ-ն ստիպված պետք է իր նյարդերը, ֆինանսական ռեսուրսները, հա, ժամանակը տրամադրի դատական պաշտպանությանը, ինչը հաստատ ճիշտ չի, եւ ի վերջո դատական ակտերն էլ կարող նաև լինեն ինչ-որ սուբյեկտիվ գնահատողական, ստիպված լինես հաջորդ ատյան գնաս կամ դժգոհ կողմը, ինքը ծանրաբեռնում է անձին, ու չգիտես հլը ելքը հաստատ ինչպիսին կլինի, որտեղ ի վերջո 100% անոնց կանխատեսելի չեն ոչ մի երկրում դատական ակտերը։ Հետևաբար այլ հեկերը նմանատիպ հանցագործումներից տուժելու մեր ուրեմն
Հեքի հետ կապված հարցով մենք տեղին այս բողոքարկումը իրականացրել ենք, բողոքը ներկայացրել ենք դատարան։ Պատկերացրեք։ Ըստ էության ներկա խոսվեց նաև փորձակնության մասին, հա, ընկերության կողմից պետք է փորձակնության կխնդրեմ նաև այդ մասով անդրադառնալ։ Նայեք, Անի Փակբեջն տիրական ընկերությունը Հեքի կառուցումը սկսել է 2001 թվականին, եւ երբ որ 2001 թվականին ստացել է կառուցման ջրօգտագործման թույլտվությունը, հենց այդ ժամանակ արդեն իսկ շմակ փորձակնություն մեկ անգամ իրականացվել է, եւ հետագայում երբ որ սկսել է արդեն շահագործման ջրօգտագործման թույլտվությունը ստանալ 2010-11 թվականներին, 2014 թվականին ջրօգտագործման թույլտվությունը որպես այդպեսին ժամկետի երկարացումն է որպես երել, մեկ էլ սեզոնի որոշակի փոփոխություն, մի քանի լրացուցիչ ամիսներին նույնպես գործունեություն իրականացնելու։ Այդ ժամանակ օրենքը հստակ ասում է, որ ժամանակը կարևոր չի շրջակա միջավայրի ազդեցության վրա, այլ զուտ իր կառույցը իր տարերով հանդերձ ինչ ազդեցություն ունի, կառույցը բնության մեջ գոյություն ունենալն է այդտեղ կարևոր, որպես այդպեսին։ Հետևաբար 2017 թվականին, եթե ջրօգտագործման թույլտվությունի ժամկետի հարցեր կամ լրացուցիչ ամիսների աշխատելու հարցեր քննարկվում, ու ստացել է 2018 թվականին այդ ջրօգտագործման թույլտվությունը շմակ փորձակնություն ներկայացնելը, դա ըստ էության ակնհայտ ապօրինի պահանջ է եղել բնապահպանության նախարարության կողմից։ Սենց իրավիճակը հետա, այսինքն 19 թվականին պոստֆակտում որոշել են վերանել 2018-ին։ Կներեք, սխալ են կարևոր տվել ենք ջոկտագործումը, պետք չտայինք, դուք պետք շմակ բերեք, դե որ չեք բերե, մենք էլ չենք ուզե, հիմա ենք ուզում, դե այն վաղտել որ չեք տվել, ուրեմն անվավեր ենք ճանաչում։ Այսինքն մարդուն անակնկալ բերում են ինչ-որ մի անելանելի դերության մեջ, պատկերացրեք չէ՞ ինչ իրավիճակը։ Դե հիմա իմ կարծիքով պետք է նաև պատասխան տալ սեփական գործողությունների օրինականության և հիմնավորվածության համար։ Մեր կողմից ակնհայտ մենք տեսնում ենք, որ այստեղ գործել է խմբակային շահ, օրենքը շրջանցելով, պաշտոնական դիրքը չարաշահելով նման հրաման է տվել նախկին նախարար Էրիկ Գրիգորյանը, առանց հաշվի առնելով, որ հանրապետությունում գործող շուրջ 150 հեկեր, այդ թվում այդ բողոքարկող հեկերը, նույն սկզբունքներով են ստացել ջրօգտագործման թույլտվությունները, այսինքն առանց փորձակնության եզրակացության տրվում է ջրօգտագործման թույլտվություն, նոր է գնում դա փորձակնության, որը օրենքի պահանջն է, որը եւ ավացվել է դատարաններով։ Հիմա եթե նախարար ամբողջ նախարարությունով այդ նույն բանը չի կարողանում վերլուծել, ակնհայտ է, չէ՞, կամ դատախազությունը ինչի է այդպես շահագրգիռ ձևով շեշտը դնում կոնկրետ Անի ԲԲ-ի նկատմամբ։ Այդ իսկ տեսակետից մեր մոտ հիմնավոր այդ պնդումը կա, որ գործել է խմբակային շահ, և Էրիկ Գրիգորյանն էլ իրան պաշտոնական դիրքի չարաշահում է թույլ տվել, և մեր նպատակը ստեղ Էրիկ Գրիգորյանին ոչ թե պատժելու խնդիրն է, որտեղ Էրիկ Գրիգորյանի հետ ես ընդհանրապես ոչ մի ծանոթություն, նույնիսկ մի դեմքով էլ տնամ չեմ հիշի իրեն, որպեսզի մարդիկ, պաշտոնատար անձը հասկանա, գիտակցի, որ ինքը այդտեղ նշանակված է, այդ գործին պետք է գործի օրենքի շրջանակներում, ելնելով հանրային և պետական շահերից։ Վարչապետն ասում է, որ պետք է երկրում գործի իրավական համակարգ, օրենքը բոլորի մոտ հավասար լինի, ակնհայտ է, թե ինչ է կատարվում։ Մեր ընդվզումը բողոքը դրա շուրջ է, որպես հետագայում և նման բաներ թույլ չտան մարդիկ, հասկանան, որ այդ պաշտոնը նշանակված չի, որ իրենց կմաջիկով ոնց ուզենան այդպես շարժվեն։ Դատարան 2019 թվականի հուլիսի 4-ին շրջակա միջավայրի նախկին նախարար Էրիկ Գրիգորյանը իր թիվ 2011 Ա հրամանով անվավեր է ճանաչել Անի Փակբաժնի տիրական ընկերությանը, ուրեմն 2019 թվականի մայիսի 10-ին տրամադրված թիվ 000083 ջրօգտագործման թույլտվությունը։ Անի Փակբաժնի տիրական ընկերության կողմից վերահսկում ինչի արդյունքում վարչական դատարանը թիվ VD:53:18:05:19 վարչական գործի շրջանակներում նշված հրամանը ճանաչելը անվավեր, այնուհետև վերաքննիչ վարչական դատարանը և վճռաբեր դատարանը անփոփոխ են թողել, թե վարչական դատարանի VD:53:18:19 վարչական գործով դատական ակտը ինչի արդյունքում ըստ էության գործելուց դատական ակտը մտել է օրինական ուժի մեջ։
2022 թվականի հունվարի 7-ին ԱՆԳԲ ընկերության տնօրեն Գևորգ Մամուկյանը շրջապատմիջավայրի նախին նախարար Էրիկ Գրիգորյանի ապօրինի գործողությունների վերաբերյալ գլխավոր դատախազին անցկացման մասին հաղորդում է ներկայացվել։ 2022 թվականի հունվարի 12-ին գլխավոր դատախազության հակակոռուպցիոն կոմիտեի միջդատական բարետի օրինականության նկատմամբ պսկողության վաղարջության պետ Մարտիրոսյանը անցկացման մասին հաղորդումը եւ դրա կիցմյութերը քննարկման նպատակով ուղարկել է հակակոռուպցիոն կոմիտե կից գրության մեջ նշելով քննարկման նպատակով ուղարկում է ՄԱՆ-ի բաց բաժնետիրական ընկերության ներկայացուցիչ պաստաբանանների կողմից գլխավոր դատախազին հաստատված անցկացման մասին հաղորդումը եւ պաստաթերթերը։ Հունվարի 24-ին 2022 թվականի հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի դերակալի պաշտոնատար Կատար Բաբայանը, այսօր դեռ նաև նախագահի դերակալ, գրությամբ ըստ էության մերժել է տեղական գործ հարուցել է եւ վերջնական գրությունը պոստային առաքման միջոցով ուղղել ներկայացուցիչ անուններին հանձնել է միայն հունվարի 27-ին 2022 թվականին։ Հարգելի դատարան, պնդում ենք, որ նախագահի դերակալը անցկացման մասին հաղորդումը պաշտոնական գրության չի արժանացրել, վերջինս չի գործել հիվանդությունների շրջանակում, նա իրավունք ունի օրենքով նախատեսված որոշումներից մեկը կայացնելու փոխարեն հանդես գալու գրությամբ, վերջինս չի գնահատել հաղորդման մեջ նշված բոլոր հանգամանքները եւ քրեական դատարանը ըստ գրքի 171 հոդվածով նախատեսված որոշումներից մեկը չկայացնելով թույլ է տվել դատավարական իրավունքի կոպիտ խախտում եւ դրսեւորել անգործություն։ Նախագահի տեղակալը մեջբերելով քրեական դատավարության ունես գրքի 175-186-181 հոդվածները Էմա Կարապետյանի գործով վճռաբեկ դատարանի 2007 թվականի որոշումը, Ռոզաննա Յազանի գործով վճռաբեկ դատարանի 2014 թվականի որոշումը իր գրությունը պատճառաբանել է հետևյալ կերպ. ինչպես երևում է ձեր դիմումից, այն նախապատրաստող կամ արդեն իսկ կատարված հանցագործության մասին որը տերևություն չի պահանակում, որ անհրաժեշտ պայմանն է ֆիզիկական կամ իրավաբանական անձի կողմից ներկայացված դիմումը հանցագործության մասին հաղորդում համարելու համար։ Ուստի հակակոռուպցիոն կոմիտեում ձեր դիմումի կապակցությամբ քրեադատավարական բնույթի որևէ որոշում չի կայացվել։ Հանգրի դատարան, նախագահի տեղակալի նմանօրինակ պատճառաբանությունները չեն բխում քրեադատավարական իրավունքի տրամաբանությունից եւ ավավում են քրեական դատարանության ըսկրկի 25-ի պահանջները, քանի որ քրեական գործամարձելու հաղորդման մեջ նշվել են առերևույթ հանցագործության հատկանիշների առկայության մասին վկայող բավարար տվյալներ, անկամ հանցակազմի բոլոր տարրերն են նկարագրված ելը։ Ընդ որում, քրեական գործ հարուցելու համար անհրաժեշտ է ոչ թե հանցակազմի բոլոր տարրերի, այլ հանցագործության արտաքին հատկանիշների առկայության հանգստումը։ Մեր կողմից մատնանշված տարրերի ուղղմամբ բավարարությունը արդեն իսկ ենթադրում է հանցագործության հատկանիշների վերաբերյալ տվյալների այնպիսի համակցություն, որը օբյեկտիվ հավանական առկայության վերաբերյալ, որն օբյեկտիվ դիտորդին հնարավորություն կտա ենթադրություն կատարել հանցագործության հավանական առկայության վերաբերյալ, հանցագործության հատկանիշների առկայության վերաբերյալ ողջամիտ կասկածների դեպքում պետք է հարուցվի քրեական գործ, քրեական գործ հարուցող քրեական բաղադրը բացառող հանգամանքների բացակայության դեպքում, քանի որ նման կասկածները կարող են վերածվել միայն բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ քննության միջոցով, ինչն է հնարավոր է հարուցված քրեական գործի պայմաններում, այսինքն քրեական գործի հարուցման հասարուցելիս բարդ իրականացնող մարմինը պետք է ռեկավարմի նման կասկածները հոգուտի արժեք քննություն իրականացնելու մեկնաբանելու սկզբունքով։ Հարգելի դատարան, հաղորդման մեջ մատնանշվել է հանցագործության օբյեկտիվ կողմը, այսինքն արտաքին դրսևորումը, մասնավորապես պաշտոնատար անձը շրջակայական միջավայրի նախկին նախարար Էրիկ Գրիգորյանը իր պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով թիվ 211 հրամանը ավարտել է ճանաչել ԱՆԳԲ ընկերությանը 2017 թվականին տրամադրված 000083 ժողովրդական թույլտվությունը, ինչի արդյունքում մի անգամ վնաս կարող էր պատճառվել ԱՆԳԲ ընկերությանը, եթե վերջինը ստիպած չդիմեր դատական պաշտպանության և դատական կողմից չկիրառվեր հայցի ապահովման միջոց։ Նախարարի գործողությունների ապօրինի բնույթը հաստատվել է մասնագիտացված դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռով, որն անմիջապես հաստատվել է պարագայում։ Հաղորդման մեջ նշվել է նաև սուբյեկտը՝ պաշտոնատար անձը շրջակայական միջավայրի նախկին նախարար Էրիկ Գրիգորյանը։ Հաղորդման մեջ նշվել է հանցագործության սուբյեկտիվ կողմը պաշտոնատար անձի կողմից իր պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով
Eric Grigorian a arătat
Արևմուտք արքային քրեական օրենսգրքի 308 հատվածի 2-րդ պարագրաֆ նախատեսված հանցակազմի հատկանիշները։ Արգելի դատարան բողոքում իմ կողմից նաև ուրեմն մեջ վերվել է 308 հատվածը, որը չեմ ուզում հիմա վերընթերցեմ որպես այդպիսի։ Սույն դեպքում Էրիկ Գրիգորյանը իր պաշտոնական դիրքը օգտագործել է հակառակ ծառայության շահերին, ինչը դրսևորվել է անի պատվաշնի տերական ընկերությունը առանց իրավական պաստական հիմքերի ապօրինի կերպով գործնեության, ուրեմն ապօրինի կերպով, ուրեմն գործնեության թույլտվությունից զրկելով, ինչը արտահայտվել է շրջակա միջավայրի նախարարության գործնեության սկզբունքների և մոհանդակության խաթարման, քանի որ նախարարությունը պարտավոր էր ապահովել էլեկտրաէներգիա արտադրող ընկերությունների բնակարան գործնեությունը վերահսկողություն իրականացնել այդ ընկերությունների անխափան աշխատանքի վրա։ Միջնորդ տերերի ունեցել հակառակ Էրիկ Գրիգորյանը առաքանավորել վտանգավոր ծանր հետևանքները առաջացնելու իրական հնարավորություններ, քանի որ անին բազմաժանդ տերական ընկերությունը զրկելով գործնեության թույլտվությունից փաստացի զրկել է գործնություն ծավալելու, էլեկտրաէներգիա մատակարարելու, գումար վաստակելու, հարկեր վճարելու հնարավորությունից, և նման հետևանքները չեն առաջացել միայն այն պատճառով, որ անի բազմաժանդ տերական ընկերության ներկայացուցիչները, ուրեմն ժամանակին դիմել են վարչական դատարան, մեղմ ասած ժամանակին, հանդիպելի դատարան, ես կասեի, որ անհավանական արագությամբ, կայացակնային արագությամբ դիմել են ուրեմն վարչական դատարան և վարչական պաշտպանության միջոցներին, ինչի արդյունքում կիրառվել է հայցի ապահովման մեր և շարունակել է անի ԲՊ ընկերությունը գործունեություններ։ Պաշտոնական միազորությունների չարաշահման հանցակազմի սուբյեկտ կողմի պարտադիր հատկանիշը նաև հանցագործության շարժերը, թե շահադիտական անձնական այլ ուրեմն շահագրգռվածությունը խմբային շահերը, թե սույն հաղորդման և առասարակ քրեական գործառույթի փուլի առարկայի շրջանակից դուրս է շարժարանքի հարցի ուրեմն վերանումը, այդուհանդերձ անի բազմաշերտ իրական ընկերության խորհրդարանն Եվրոպա Մանկերը բառար հիմքեր ունի եզակացնելու, որ Էրիկ Գրիգորյանը ընկերության ջրօգտագործման թույլտվությունից զրկել է իթևս այլոց այն շահագրգռվածությունից, որ գլխավորդատախազի կողմից ուրեմն ուղարկված գրությունը ամեն գնով դրական ընթացք տրվի և վերջինս ստեղության հաճայմանու և կարելիզմի ուրեմն շարժավետից է գործը, ինչը հիմնավորվում է հանգամանքը, որ Էրիկ Գրիգորյանը որևէ գործողություններ չի ձեռնարկել անի պատմաժնի տիրական ընկերության ջրօգտագործման թույլտվության օրինական լինել չլինելու, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման մասին եզրակացության պարտադիր լինել չլինելու հարցերը, և հետո նոր միայն որոշում, ուրեմն պարզը լուծությամբ, և հետո նոր միայն որոշում կայացնել ընկերությանը ջրօգտագործման թույլտվությունից զրկելու մասին, ինչը վերելու էր առանձնապես խոշոր չափերի նյութական վնասներ, ծանր հետևանքներ, թե անի ընկերության, թե պետության և թե հասարակության համար, քանի որ անգամ 1-2 օր հետ գործնեության դատարանը առաջացնելու է 3 միլիոն դրամ գերազանցող նյութական վնասներ ընկերության և պետության համար։ Սույն հավաքող մանդատի հանգամանքներն ուղղակիորեն շոշափում են պետության շահերը, քանի որ Էրիկ Գրիգորյանը որպես պաշտոնատար անձի առարկա ավելի ոտնձգել է պետական և հասարակական շահի դեմ, ծանր վնաս հասցնելու փորձ կատարելու տնտեսությանը, պետական համակարգի բնականոն գործունեությանը և պետական իշխանության հեղինակությանը, խախտել է նաև սոցիալական արդարությունը։ Այս համատեքստում վերագրելի հիման վրա Արգելի դատարան խնդրում ենք մեր բողոքը ճանաչել հիմնավորված, բավարարել մեր կողմից ներկայացված բողոքը, ըստ էության արձանագրել հակատարության կոմիտեի թույլ տված խախտումները, արձանագրել նաև հակակորության կոմիտեի դրսևորած անգործությունը և պարտավորեցնել վարտերականացնող մարմին վերացնելու անի պաշտպանության տիրական ընկերության իրավունքների և ազատությունների խախտումը և քրեական օրենսգրքի 34-308 հոդվածի 2-րդ մասի հատկանշներով քրեական գործ արձելու որոշում կայացնել։ Ես հիմա պարզաբանում եմ պարոն ջետ կապված Արգելի դատարան, իրավիճակը հետևելն է, ուրեմն պրակտիկան ինչ է նշում, շատ հաճախ նման ուրեմն սուբյեկտիվ գնահատականի, երբ որ արժանացնում են քրեական հետապնդման մարմինները, հանցագործությունից տուժած անձանց ուրեմն հաղորդումները քննարկելիս, միացած իրավիճակը առաջանում, որ գրությամբ են պատասխանում, դիտավորությամբ չեն կայացնում ուրեմն քրեական դատավարության ռազմիկով նախատեսված 3 որոշումներից մեկը, բայց ըստ էության այդ գրությամբ պատասխանելը պարունակում է քրեական գործ հարուցելը մերժելու ուրեմն ամփոփիչ պատասխան, որպես այդպիսին կարող ենք ամփոփել, որ դա մերժում է քրեական գործ հարուցելը։ Սակայն իրավիճակը հետևելն է, դատարանները արձանագրում են անգործությունը, որից հետո
մարմինների համար ծագում է պարտականությունը արդեն քննարկել 178-181 հոդվածի ռեժիմով, նյութ է նախապատրաստում և նորից նույն պատճառաբանությամբ ըստ էության որոշում են դարձնում քրեական գործ արձանը մերժելու համար ու միանալ իրավիճակը առաջանում, որ հանցագործությունից տուժած անձը երկրորդ պտույտով անհարկի ծանրաբեռնելով նաև դատարաններին, նաև տուժումը դրանից քննության շահը, հա, ստիպված արվում երկրորդ պտույտով գա դատարան և հայցի դատական պաշտպանության հարգելի դատարան։ Ես գտնում եմ, որ այստեղ խնդիր կա հարգելի դատարան, և եթե քրեական հետապնդման մարմնի, հակակոռուպցիոն կոմիտեի դիրքորոշումը համփոփված է, որ ես այստեղ չեմ տեսնում հանցագործություն առանց դրա վերաբերել որևէ ուրեմն կոնկրետություն արձանագրելու հարգելի դատարան, ես կարծում եմ, այս իրավիճակը մենք կարող ենք դիտարկել որպես քրեական գործ հարուցելը մերժելու մասին որոշում և ըստ էության դատարանը քննարկել է հարցը նաև 185 հոդվածի իրավական ռեժիմով, այլ ոչ միայն 290 հոդվածի իրավական ռեժիմով, այսինքն ոչ թե քննարկի միայն անգործությունը, այլ նաև անգործությունը և քրեական գործ հարուցելը մերժելու ոչ իրավաչափ լինելը որպես այդպեսի։ Հարգելի դատարան, ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում հետևյալին, նաև պաշտոնական դիրքի չարաշահումը որպես այդպեսին, եթե պաշտոնական դիրքի չարաշահման հանցակացումը ուսումնասիրության ենք ենթարկում, ըստ էության ինքը գնահատողական որոշ հաստական հանգամանքների համակցություն է իրենից ենթադրում, պաշտոնական դիրքի չարաշահումը սրանից ավել հանցագործության մեջ, հանցագործության մասին հաղորդման մեջ նկարագրել է հարգելի դատարան, սրանից ավելի, դա նոնսենս է, դա ոչ իրական պահանջ է, որը ներկայացրել է հակակոռուպցիոն կոմիտեի նախագահան, որպեսզի այնքան որ ազատվի ուրեմն այն հաղորդումից, որը որ մեր կողմից ներկայացվել է, որտեվ հստակ նշել ենք առերևույթ օբյեկտիվ կողմի առկայության մասին, այսինքն ենթադրական օբյեկտիվ կողմի առկայության մասին, և դա բավարար է, որպեսզի քրեական հետապնդման մարմինը այն դիտարկի որպես հաղորդում ավելի մեր ենթադրությունը հիմնավորել է օրինական ուժի մեջ մտած մասնագիտացած դատարանի դատական ակտով, այս սրանից ավելի ինչ պետք է անենք, այսինքն չի կարելի նույնացնել պաշտոնական դիրքի չարաշահման հանցակազմը օրինակ մարդու դեմ ուղղված հանցագործությունների հետ նույն հարթությունը, այսինքն ինչ պետք է ասենք, որ օրինակ Երիկ Գրիգորյանը դանակով հարվածել է X անձին, որպես իրենք դիտարկեն, որ մենք կոնկրետ տվյալը դա պարունակում, սրանից կոնկրետ չի լինում հարգելի նախագահ, հետևաբար վերացականության մեջ այնքան որ հանցագործությունից տուժած անձանց ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեից այսպես ասած ներում պահել է, այս եղանակով ես կարծում եմ որևէ ձևով իրավաչափ չի, ողջամիտ չի և արդարացի չի։ Այսքան եմ բարմասեմ, եթե հարցեր ունի նախագահ ուղղակի պատրաստամ ցանկացած հարցի պատասխան։ Պարոն, դուք փաստեցիք, որ նաև այս տնօրինական քրական դատավարության ուղի 185 հոդվածի համատեքստում կարելի է քննարկել։ Այո, այս դատավարը որ դիպացած է դրոշում հարց դատարանին դատարանձեզում, այդ դեպքում դատախարություն եկացել եք բողոք։ Հարգելի դատարան, խնդիրը հետևյալն է, քանի որ սահմանադրական դատարանը ըստ էության արձանագրել է, սահմանադրական դատարանը արձանագրել է, որ անգործության պարագայում անձը կարող է միջակայանը դիմի դատական պաշտպանության, իսկ 285 ռեժիմը, 185 ռեժիմը ինքը ճիշտ է ընդհանուր դրույթները, հատուկ դրույթները նախատեսում ի համեմատ 290 հոդվածի, բայց ինքը 290 հոդվածի ընդհանուր դրույթները այդուհանդերձ հարգելի դատարան կիրառելի են։ Դրա համար ես այս պարագը անիմաստ եմ համարել հարգելի դատարան դիմել ուրեմն դատախազություն մինչև դատարան բողոք ներկայացնելը, անիմաստ եմ համարել, դրա համար դիմել եմ դատական պաշտպանության։ Եվ դիտեմ նստեմ հարգելի դատարան, խնդիրը հետևելն է, դատախազությունը անմասն չի մնացել այս հարցից, որտեղ մենք որ հասցեագրել ենք հաղորդումը դատախազին, բնականաբար մեզ պատասխանելով քրեական հետապնդման մարմին հանդիսացող հակակոռուպցիոն կոմիտեն պարտավորություն ուներ այս գրության մեզ հասցեագրված գրության մի օրինակը ուղարկել նաև գլխավոր դատախազությանը, հետևաբար այստեղ ինչ որ կարար ֆորմալիզմի մեջ խնդիր է անցուցալուցվեր ոչ ավելի քրոշում։ Այո, նաև բորքին ավելորդ անձի վերաբերյալ Իգիտոյանի վերաբերյալ կան ձեր մոտ համապատասխան հասցի կոնկրետ անձի վերաբերյալ տվյալներ։ Հարգելի դատարան, անձի վերաբերյալ տվյալները հանամաչելի են, եթե մենք համացանցով
այն Վիկիպեդիայում կա, ուրեմն անհրաժեշտ, ուրեմն կենսագրական տվյալները կան, բացի հաստեի ծրագրերը դառնա։ Ես հաստեի անձամբ չունեմ վերաբերյալ։ Այսինքն հաստեի հարցը առնվազն այդ նվազագույն պարտականությունը պետք է կատարեր հակակոռուպցիոն կոմիտեն, նա փորձեր էր Գրիգորյանից պարզաբանում պահանջել, ասել, լավ, պարոն Գրիգորյան, դու վերցնում ես համավեր է շանաչում հրամանը, բանը, ուրեմն ջրօգտագործման ուղեկցությունը, որը հանդիսանում է իմիջիալի ծառայելի դատարան հիմնարար իրավունք, ինչ է ասում հիմնարար իրավունք, որտեղ ինքը ստեղծա սեփականության իրավունքը իր մեջ հավաստում։ Այն օրենքը այնպես պարտականություն կա, որ պետք է շմարտ փորձակնություն ներկայացնել ԱՄՆ-ի 2017-ին, որ չի ներկայացրել, որ դու հիմա, ասես, դեպի 2007-ին շմարտ չի ներկայացրել, ուրեմն ավարտ ճանաչեմ իր լիցենզիան։ Այդ գոնե կարող այնպես բարձրանալու նա հարցն է դերի արդարժան քննիչը հակակորուսյան կոմիտեի, հետո նոր շտաբեր ասել, որ սա ընդամենը մեր ընդհանրություններն են եւ պաշտոնական դիրքի չարաշահման նկարագրություն ենք որպես այդպեսին չենք տվել։ Ինչպես որ մեզ պատասխանել են դերից բարձր։ Շատ ճիշտ է։ Դերը շատ ասեցին, ասել են, ասենք դիտավելածներ բանունի։ Իհարկե, ունեմ ավելացնելու բան։ Արդարժան դատարան։ Ես ուզում եմ ավելի հիմնավորել, որ այստեղ գործել է խմբակային շահեր, որովհետև այս մի օրում այդ դրամանը ծնվեց։ Միջև այդ քննարկումներ են եղել եւ նույն նախարարությունում, փոխնախարարի մոտ եւ մարդիկ ապշել են, թե ինչ մտածում են։ Գիտեք, հանրապետությունում շուրջ 150 հեկերի տրվել է ջրօգտագործման թույլտվություն, նույն ճանապարհով են անցել։ Սկզբից տալիս են ջրօգտագործման թույլտվությունը, որտեղ ֆիքսված է ջրերի քանակը, որ նոր գնում է դա փորձակրնության, այլապես փորձակրնությունը դառնում է անիմաստ, չգիտեմ ինչ։ Հիմի, այդ նույն բողոքարվող կողմերը, նույն հանրապետությունում 150 հեկերը, այդ հարգելի նախարար, նախկին նախարար, այդ ոնց է, որ հեչ մեկին չես անդրադարձել ու կմտքով այդպես բան է անցել, եւ եթե անցել է, բայց նույն սկզբունքը մնացած հեկերի նկատմամբ ինչի՞ չես կիրառում։ Եվ խնդիրն այն է, որ իրենց մոտ քննարկման ժամանակ, որ խոսակցությունը գնաց, փոխնախարարն էր անցկացնում, դարմացավ, լսավ, լավ, ես ինչի հիմա վրա է արվում։ Այն ժամանակ իրենց եւ վարչության պետը իր բանակն ասավ, դատախազության հորդորն է սա, հասկանում եք։ Հիմի ակնհայտ է, որ դատախազությունն է հորդորում, ինքն էլ մեխանիկորեն այս գործողությունները կատարում է, ես չգիտեմ ինչից ելնելով, իմ նպատակը որպես հանրապետության քաղաքացի, Հայաստանի հանրապետության երկրում մի քիչ մարդիկ զգոն լինեն, որ այդ պաշտոնը տված չի, որ դիտեն, թե իրենց հոր ոստանը ոնց ուզենան, այդպես մշակեն, գործեն օրենքի շրջանակներում, չէ՞ որ իրենց առարկով ամբողջ հանրապետության, չգիտեմ, վարքն է ստեղ բան լինում։ Մեր կազմակերպությունը իրեն այդ համախոներով մի 6-700 մարդ կլինի, բոլորը տեղյակ են այս գործընթացից։ Խնդիրն այն է, որ կարող կողմը մոտ 9-10 տարի հետո գալով սկզբից իրենց ասել են, որ ջուր չկա, աֆիցիալ դրությունները կա։ Հետո տարբեր լծակներ օգտագործել ու ստացել են ջրօգտագործման թույլտվություններ։ Հիմա եթե ասում են, որ ջուր չկա, անգին են այսպես բաները հետևից, կարողանում են իմիջայլոց, որ ոնց ասեմ, որ ավելի կոպի չնի, որ կան մարդիկ, կան կազմակերպեր, որ հովանավորում են եւ այսպես փաստի առաջ են ես կանգնեցել։ Եվ հիմի հեշտ ասում ենք, պատկերացեք, ես ինչքան ցնցումների մեջ եմ ընկել եւ սա մեր կոլեկտիվը, որ հանգած էլեկտրոնային այդպես գրություն եմ ստանում, որ ձեր բանը դատարացվել է, ոնց։ Իսկ միջի հետ քննարկումների արդյունքում, որ իրաց ոտ քննարկվել է, բան, մենք հասկացանք, որ վերջին հաշվով փոխնախարարը զեկուցեմ է, որ հասկացանք, որ ցանկացած նորմալ անձնավորություն պետք է հասկանա, որ սա անթույլատրելի բան է, ոնց կարող է այսպես բաներ անել։ Էս է սա հարցը։ Եվ չեմ ուզում շատ խորանալ, մանրամասնել, իսկապես գործում է խմբակային շահեր։ Խմբակային շահեր, թե չէ Գրիգորյանի հետ մենք անձնական, այսինք չենք ճանաչում, բան։ Մեր բանկով էս փորձ եմ արել, իրեն չի ընդունել, բայց փող տնօրենը, մեսոպան հանդիպել իրեն, ասել է, ես ինչի բան եք նախապատրաստում։ Բայց ոչ մի արդյունք, ոչ մի արդյունք։ Սա ուզում է ներկայացնել ձեզ պատվորժան դատարան, որ իսկապես գործել է խմբակային շահ, իսկապես Էրիկ Գրիգորյանը թույլ է տվել պաշտոնական դիրքի չարաշահում, և իսկապես, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուզում եմ անպայման սա
մասսականացվի, հանրայնացվի, որ մարդիկ նման պաշտոններ զբաղեցնողները հասկանան, որ իրանք կոչված չեն իրենց հանգությունները կամ չգիտեմ խմբական շահերից ելնելով որոշում ներկայացնել։ Չէ՞ որտեղ գոյություն ունի պետական շահ։ Վարչապետը կոչ է անում, որ երկրում ստեղծենք իրավական համակարգ, որ ինքը բոլորի համար գործի, ակնհայտ է, 150 հետ նույն սկզբունքով են ստացել, այդ թվում էլ օգարվող կողմերը։ Էդ ո՞նց է դրանց անտեսը, եթե դուք գտնում եք, որ դուք ճիշտ եք։ Չէ՞ որ օրենքն էլ է դա ասում, այդպես ո՞նց կարելի է։ Ես այդքան եմ։ Այն վստահողները ուշադրության արժանի հանգամանքներ մատնանշեցին խմբային շահ, այդ թվում նաև իմ բողոքում կա։ Բայց նորից ձեր ուշադրությունն եմ հրավիրում նրան, որ խմբային շահերից գործելու այս հանգամանքը, հա, ըստ էության դա սուբյեկտիվ կողմի հատկանիշ է։ Իսկ Լևոնցյանի վերաբերյալ նախադեպային որոշումը հստակ նշում է, որ քրեական գործ հարուցելու փուլում սուբյեկտիվ կողմի հետ կապված հարցը ինքը ըստ էության չպետք է ուղղման առանձնակի ուշադրության արժանացվի, քանի որ բավարարան ամենը արարքի արտաքին կողմի առերևույթ դրսևորում է, ինչը դատականակով առնվազն մեր կողմից հավաստական հիմնավորա։ Մի քիչ այն կլիներ իրավիճակը, եթե մասնագիտական ինչ-որ խնդիր լիներ վեճի, որտեղ ներ մասնագիտական ոլորտին վերաբերող հարցներ, մինչև համապատասխան վիճարկումը Արգելի դատարան մասնագիտացված վարչական դատարանում, մենք գնահատական հնչեցնեինք Էրիկ Գրիգորյանի գործողությունների, օրինակ, պաշտոնական դիրքի չարաշահման ուղեկցվելու մասին։ Բայց մենք այսօրվա ունենք փաստ, օրինակ ուժի մեջ մտած մասնագիտական դատարանի վճիռներ, Արգելի դատարան, որը հավաստվել է Էրիկ Գրիգորյանի գործողությունների ապօրինի բնույթը։